Ցեզիաս լանան է։ Շնորհավոր բոլորի սուրբ զատիկը։ Ես ցանել եմ իմ աճիկը, շատ գեղեցիկ է։ Նաև սարքել եմ կատնահունց, իսկ ես կշարեմ ձուկները։ Ինչ գույներով ես ներկել ձուկները։ Դե կարմիր, կապուտ, կանաչ, ոսկեգույն։ Մի ձունկը տաս ինձ, որպեսի խաղանք։ Ահա, մեկն է քեզ վերցրու։ Ահա, դե արի կրվենք։ Ահա, Քրիստոս հարյավ իմերելոց։ Ասա, օրնյալ է։ Քրիստոս հայաց հարյավ իմերելոց։ Մերելոց։ Օրնյալ է հարությունը Քրիստոսի։ Օրելում է օրնյալը։ Օրնյալը հարությունը։ Հարությունը Քրիստոսի։ Քրիստոսի։ Դե արի բոլորի սուրբ զատիկը եւս մեկ անգամ շնորհավորենք։ Շնորհավոր բոլորի սուրբ զատիկը։ Սուրբ զատիկը։ Պակա։